Գիտությունը օր-օրի զարգանում է, հայտնագործությունները օր-օրի ավելանում են, բայց մարդիկ էլի շատ բաներ չեն ֆայմում, հա? Մարդիկ չեն ֆայմում, մի հատ եզերանա մարշուտկայի գիծ բացել, որ ով երբ ուզենա գնա դիեզերքը տեսնի գա, կամ կարող ավեքի ուզումա անտեղ խանութ բացի, բիզնես դնի կամ էլի տարշեքեր ու հյուրանոցներ կառուցի։ Դիեզերքում այդքան ազատ տարածություն կա, բա ափսոս չի, գնացեք օգտագործեք, հայեք չէ։ Գիտությունը զարգացել է, բայց փողոցը մաքրող տատիկ պապիկները էլի ավելով են փողոցները մաքրում, ախր բարեգործները կարող են զանգել ութ համարով և պատվիրել են ալար փոշեկուններից, որ դուրսը մաքրող տատիկ պապիկները էլ շատ չչարչարվեն։ Բանկոմատների միջից ամեն օր այնքան փող է դուրս գալիս, որ հայ ժողովուրդը պիտի որ հարուստ լիներ։ Եթե խնդիրը հերթեն են, ապա կարող են մաքուր ջրի ապարատների նման տներում էլ բանկոմատներ տեղադրեն, որ ըն երբ ինչքան փող պետք լինի, հանի ու առո փառո կապրի։ Չէ՞ ֆայմում, հա։ Մարդիկ տների բաքսիները միացնում են ու մենակ-մենակ տականում, բայց չեն ֆայմում, որ զուռանը պատուհանները բաց պահեն, որ դրսում ապրող շունիկներն ու փիսիկներն էլ տականան։ Իսկ եթե ծիտիկների բների փոխարեն փոքրիկ բաքսիկներ տեղադրեն, այդ որ ավտիր կլինի ծիտիկների համար։ Այս մեծերը, որ մի անգամ փոքր հարց լուծելու համար չեն ասում, կհանդիպենք, կքննարկենք, բայց ախր գիտությունը զարգացել է, կարող են տեսազանգով միանալ և ինչ պետք է քննարկեն, խնայեք ձեր 200 դրամը, չէ՞ ֆայմում, հա։ Այն օրը երթուղայինում կարդացի գրված էր. Ձերքերը, գլուխն ու ոտքերը պատուհանից դուրս չհանեն։ Բայց ինֆրատուրներում այդպիսի բան գրված չի։ Ոնց, ուրեմն երթուղայիններում ավելի վտանգավոր է, քան ինֆրատուրներում։ Հավելվածները որ կան, մատով սեղմում ես տաքսին գալիս ա, սեղմում ես պիցան գալիս ա, սեղմում ես կոմունալները վճարվում են։ Բայց պապաները էլի գնում են գործի, չարչարվում են, որ փող աշխատեն։ Ախր պապա ջան, հավելվածները գոյություն ունեն, բոլոր հարցերը մատի մեկ հպումով լուծվում են, էլ մի գնա գործի չարչարվի, մնա տանը մարդերով իրար կխփեն, կխաղանք էլի։ Նոտբուքի ստեղնաշարով հենց տպում են, վրաս գոռում են, կամ աստպի, միջի մասերը կփչանա, բայց որ իրանք են ինձ խփում, չեն մտածում, որ իմ միջի մասերն էլ կփչանան, չէ։ Մի զարգացած տեխնիկա էլ ես եմ։ Տեխնիկայի զարգացման աճի հետ բջջային հեռախոսների գներն էլ են աճում։ Մարդիկ ասում են հացի փող չունեն, բայց 300,000 դրամ տալիս իրենց հեռախոս են առնում։ Ոնց, ուրեմն հեռախոսը հացից էլ կարևոր է։ Չի գծվում։ Տեխնիկայի հարգելի սիրահարներ, ինչու եք ամենաթանկն ու ամենալավն առնում, եթե ձեր գնաց տեխնիկայի բոլոր հնարավորություններից չեք օգտվելու։ Հայ փրինչ։